Այսօր ամենասիրելի տոներից մեկն է Սուրբ Զատիկը կամ Հարության տոնը, որը հայ առաքելական եկեղեցու ամենից կարևոր տոներից է։ Խաչելությունից 3 օր հետո Կիրակի առավոտյան յուղաբեր կանայք գնացին գերեզման անուշաբույր յուղերով ոծելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը թափուր։ Ապա հրեշտակներն ավետեցին համբարձման լուրը։ Մոտ 2000-ամյակ հայ ժողովուրդը տոնում է իր փրկչի Հարությունը։ Ի տարբերություն մյուս տոների, Զատիկն առավել պահպանողական է և միևնույն ժամանակ յուրահատուկ, այն իր հստակ ավանդույթներն ունի, որը բոլորը պահում են՝ ներկա ձու, չամիչով փլավ ձուկ։ Մենք կլցրեցինք կահարիցներ, կլցրեցինք տոպրակի մեջ, և հիմա պիտի այստեղ դնենք 4 հատիկ ձու, նախապես ձվերը կլվանանք։ Ման չէ, Մյուս կողմից Զատիկը մեր տոնացույցի ամենից հոգևոր տոնն է։ Գոնե կարելի ասել, որ ուտելը և առավել ևս խմելը ոչ մի կերպ չեն մթագնում տոնի գաղափարը։ Ոչ առավոտյան, ոչ երեկոյան չեք տեսնի մարդու, ով մոռացել է, թե ինչեր ինքը նշում։ Փոխարենը կարելի է լսել թեթև ու զվարճալի երկխոսություններ։ Ես քեզ կան եմ խփել։ Չէ։ Դրա համար զարգին։ Երկեր պարեր խաղեր եկեղեցական ծեսից հետո Զատիկը հորդում է դուրս։ Այս տոնի մյուս կարևոր առանձնահատկությունն այն է, որ նրանում պահպանվել է ժողովրդական հին իմաստությունը, ուրախանալու համար պարտադիր չէ անսահմանափակ քանակությամբ ծանրաբեռնել որկորը, ուրախ խաղերը բավարար են։ Եթե չհաշվեն Քրիստոսի ծնունդը, որովհետև ամանորյա խումհարը հնարավորինս ճնշում է օրվա խորհուրդը, Հարության տոնը մեզ հիշեցնում է քրիստոնեական արժեքների ու սկզբունքների մասին։ Իսկ առավել տպավորիչ է, երբ դա տեղի է ունենում երեխաների շուրթերով, հավատում ես, որ արժե համակարգի Հարությունը ևս 7 տարի հետևում չէ։ Պիտի սիրես քո Տերածուն ամբողջ սրտով, հոգով ու մտքով, պիտի սիրես քո ընկերոջը ինչպես քո անձը։ Այն ամենը, ինչը կկամենայիր, որ մարդիկ քեզ անեն, այդպես էլ դու արա նրանց, պատվիր քո հորն ու մորը, ընկերոջը դեմ սրբակայություն միտում։ Քրիստոս հարյաֆի մեռելոց, օրհնյալ է Հարությունը Քրիստոսին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։